ասում եք, թե ինչ կլիներ հայ տղամարդկանց հետ, եթե հայ տնտեսուհիները եփել թափելու փոխարեն ամբողջ օրը Պարիրին։ Պարիր, թե կարող ես նախագիծն է Շանթի եթերում։ Աղավնի և կարեն։ Քրիստինե և պոլ։ Լարիսա և Միգրան։ Մագդա և Մերսե։ Մարիև Արմեն, Մարիամ և Արկադի, Միլենա և Դավիդ, Սուշան և Գրիգոր, Շուշանիկ և Մարկու։ Ողջունում ենք աղջիկներին։ Իսկ հիմա տղաներին։ Ահա ուժեղագույն 18 մասնակիցները։ Տիկնայք և պարոնայք, բարի գարուստ, Պարիր թե կարող ես նախագիծ, դիմավորեք հաղորդավար Գրիգոր Աղախանյանին։ Ողջույն Հայաստան, ողջույն Սպյորդ։ Ողջույն բոլոր նրանց, ովքեր ամեն ինչ գիտեն նախագծի մասին։ Մրցույթային երկրորդ համերգն է, դեյարկ է Շանթի եթերում։ Կան մարդիկ, որոնք այս պահին ուշադիր նայում են ինձ։ Նայում են ոչ միայն իմ սիրուն աչքերի համար, այլև նրա համար, որ ես իրենց ողջունեմ և ողջունում եմ մեր ժյուրի անդամներին։ Եվ այսպես տիկնայք և պարոնայք, Վարդուհի Ալեքսանյան։ Արտյոմ Գևորգյան։ Գագիկ Կարապետյան։ Եվ վերջապես մեզ է միացել, արդեն հասցրել ենք կարոտել, Ժակլին Սարխոսյան։ Հատկապես եկեք ծափարենք, հա, առանձնահատուկ մեր գեղեցկուհիներին, հա, Վարդուհին և Ժակլինին, ձեր բուրըն ծափարությունները, Վարդուհի և Ժակլին։ Դե ինչ, ողջունեցինք ժյուրին, գալա համերգը սկսելուց առաջ եկեք վերհիշենք նախագծի կանոնները։ Համերգից անմիջապես հետո սկսվում է քվեարկությունը, արդյունքում նվազագույն ձայներ հավաքած 3 զույգ մենապարով ելույթ են ունենում ժյուրի առջև։ Ժյուրի որոշմամբ նույն կամ տարբեր պարազույգից 1 աղջիկ և 1 տղա լքում են նախագիծը։ Հա, այսպիսին են մեր կանոնները, դեռևս ամենայն դեպս։ Իդեպ ասեմ, որ շատ շուտով դրանք փոխվեն։ Եվ ընտրելու իրավունքը կանցնի բացառապես ձեզ, սիրելի հեռուստահետողներ։ Մրցութային երկրորդ համերգը սկսված է և այն բացում են չարաճճի երեխաները։ Եվ այսպես Միլենա և Դավիթիկը։ Իդեպ ասեմ, որ այսօր մեր մասնակիցները խոսելու են մանկության մասին։ Եվ այսպես Quick Step, Միլենա և Դավիթ։ Բեմադրիչ պարուսույց Գևորգ Մարկոսյան։ Գնացին։ Փոք
փոքր ժամանակ լացկան չէ, բայց շուտ հուզվող էի, ահավոր ջրիկ էի ու շատ էի սիրում բարձր տեղեր բարձրանալ, մեր թաղում իշկան թթի ծարկար, բոլոր տեղերը տենց բարձրացել եմ, թութել էլ էի սիրում չէ։ Առաջին ելույթս եղել է 5 տարեկանում երիտասարդական պալատի այդ վատ բեմում, հիշում եմ, որ բաբջկես է շատ մեծ, շալվարս են գնում էր ոտերի ստակ, ու հիշում եմ, որ մեր բանը, այդ պարոսույցը թևերիցս բրդում է ենց բեմի վրա, որ մենք առաջ գնայինք, տենց համերքը տենց շատ վատ, բայց միևնույն ժամանակ հետարքիր համերքը։ Փոքր ժամանակ եղել եմ շատ խելոք երեխա, շատ հանգիստ, բայց հիմա լրիվ հակառակը։ Առաջի բառս եղել է ցուրտա, ճիշտ ասած չեմ հիշում ինչի հենց ցուրտա, բայց տենց։ Ահ, չեմ կարող խոսալ։ Առաջի համերգը 4 տարեկան է, երբ մասնակցեցի, ճիշտ ասած չեմ հիշում որտեղ, բայց ինչ-որ բեմի վրա էր, պարեցի ու շատ վատ եմ պարել ու չեմ հիշում հետո ինչ ա եղել։ Դավիթի և Միլենայի քուիքստեպը այս համերգին բեմադրում է Գևորգ Մարկոսյանը։ Քուիքստեպ բարի համար ասեմ, որ ինքը բնույթով թեթև, շատ թեթև բար է եւ ես ընդհանրապես ինչ չէի պատկերացնում քուիքստեպի մեջ ու ընդհանրապես չգիտեի էլ դա որն է։ Լինելու է շատ զվարճալի եւ հետաքրքիր բեմականացում։ Լինենք պետք է լինեն երեխա, փոքր երեխա, որոնք անթաչաճություններ են անում, վիճելու ենք իրար հետ։ Խփի։ Դե ի՞նչ թարա։ Օգտագործելու ենք տարբեր մանկական խաղալիքներ։ Ինչ է սա մեկը։ Հա, ոչինչ։ Հա, բա ձերս պիտի վերցնես։ Եվ վերջում կտեսնեք ինչ ենք անելու։ So hot that I'm melting, I fell right through the cracks. Now I'm trying to get back. Before the cool done run out, I'll be giving it my best. There's nothing's gonna stop me but divine intervention. I reckon it's again my turn to win some or learn some. But I won't hesitate no more, no more. It cannot wait. I'm yours. Guess what I'll be saying is there ain't no better reason to rid yourself of vanities and just go with the seasons. It's what we aim to do. Our name is our virtue. But I won't hesitate no more, no more. It cannot wait. I'm yours. I won't hesitate no more, no more. It cannot wait. I'm yours. Միլենիկը և Դավիթիկը։ Արդեն հերիքա, Դավիթիկ, հանի։ Վայ, լավ, դիր նորից, վայ։ Դարավ 20 տարեկանը լսոսկեն չի հանի։ Եվ լսում ենք Վարդու, խնդրեմ։ Ես տեսանյութը դիտելիս ակամա հիշեցի իմ առաջի կատարումը, երբ որ մենք զույգիս հետ պարում ենք և ստանում ենք մեկ թվանշաններ, զարմանում, ասում ենք, Գոգին, չենք մեկ ստանում, ինչի հինգ չենք ստանում, պարզվեց, որ մեկ առաջի տեղն էր, նույնիսկ տեղյակ չենք դրա մասին։ Եվ Դավուլ և Մելուշ, դուք մեզ տարակ մանկություն շատ գունեղ վառ կատարում էր, թեթև ժպիտ առաջացնող, ինչ շատ դուր եկավ, լավներ։ Շնորհակալություն, Վարդուի։ Արտյոմ,
Ուզում եմ ասեմ, որ այս զույգը ամենահամով զույգն է այս նախագծի, ու իրականում սենց էլ կան, ոնց էլ որ... Շատ եմ սիրում իրանց ու շնորհավորում եմ, իսկականից շատ թեթև, շատ լավ կատարում էր ապրեքը։ Շնորհակալություն։ Գագիկ, խնդրեմ։ Ուրեմ Մելինիկը, Դավիթիկն ու Գևորիկը, մեզ տարան մեր մանկություն, շատ թեթև ու շատ գեղեցիկ համար էր, և ամենակարևորը, որ սյուժեի հաշվին պարը չեր տուժ է, դուք համպարը ծույց տվեցիք, որպես պար, համել տեսանք մի փոքր ու հետարքիր դրվակ երիվ մեր բոլորի մանկությունից, Գևորու Միլենի և Դավիթի մասին, խնդրեմ։ Իրոք մեզ տարակ մանկության աշխար, որ օրնակի ես արդեն չեի նայում ոչ ոտնաթաթերին, ոչ ծնգներին, ես ուղակի ձեր հետ պարում էի, ապրեք շնոր հավորում եմ, շատ գեղեցիկ զգեսներ են ու շատ ճիշտ ընտրած բեմադրություն էր այս օրվա համար։ Շնորհակալություն Ժակլին, և չարաճճի Միլենիկը և Դավիթիկը։ Դավիթ, բրնի, սա, այո, սա թողի, սա ճիշտ ասա, ինչ համար, այդ փորելու, թե մեջ քորելու համար։ Մազերը քաշելու։ Մազերը պոկելու, ուրեմ պահի։ Մանկապարտեզում հանդեսների ժամանակ ինչ ենք անում, արտասանում էինք, երկում էինք չէ և այլ են։ Այ կուզենամ հայմա դուք միասին չի գիտեմ, արտասանեք գուծը երկեք, պատկացեք հանդեսա, դուք երեկ չոր տարեք անեք ու հիմա մի բա պիտի Արտասանում ենք։ Նատ կողմ նորոշվեք, խնդրում եմ։ Նույնը։ Նույն բանը։ Դե գնացինք, երեք, չորս։ Ոտքերով խաչեր ենք դնում, գնում ենք գնում, և ծերեկը և գիշերը այս ոտար երկում, շամանակը խանգարում է, գնում եմ գնում, և արդեն վաղուց դուր ես եկ ամեն ապայան վարջով, չէ դա դարի երկրում։ Վերջում, և պագելով, հա, եզրա պագելով մեր մանկապար տեզային հանդեսը, գիտես ինչ, ասա կանգնիր այնտեղ, և ասա պապար, թե կարող ես նախագիսն է, պատկյաց Հասկացանք չարաճճի, բայց ես աստիճանի։ Հանգանոց կոշտումը սպճացրեցին։ Միլենիկը և Դավիթիկը կարող են պարել անվտան գոտում, եթե երկը կվիարկեք նրանց օգտի, նրանց հերթական համարն է, զրո, մեկ, ճանապարում ենք Միլեն և Դավիթ։ Չմորանանք հիշեցնել կվիարկության կարգը։ Հայաստանի Հանրապետությունից քվեարկելու համար քաղաքային թվայնացված ցանցի և բիլայնի բաժանորդների համար գործում է 09-2000 հեռախոսահամարը։ Վիվասել MTS-ի, բիլայնի և օրաժի բաժանորդները կարող են հաղորդագրություն ուղարկել 10-05 կարճ համարին, նշելով իրենց նախընտրած մասնակցի համարը։ Քվեարկել հնարավոր է նաև աշխարհի տարբեր երկրներից։ Առավել մանրամասն շանթի պաշտունական կայք էջում, Պարիր, թե կարող ես նախագիցն է, հոպ, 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 շանթի եթերում։ Եվս մի կարևոր ինվորմացյան մեր երկրպակումների համար, եթե ինչ-ինչ պատճարով չեք դիտել մեր համերգը կամ օրագիրը, կարող եք այցելել շանթի պաշտունական կայք էջը և նայել այն, ինչ չեք հասրել դիտել հեռուստատեսությամբ։ Պարիր, թե կարող ես նախագիցն է, կրկին հիշեցնեմ շանթի եթերում։ Շարունակում ենք։ Հրաշք եղավ և աղջիկը ասաց, ես մեղավոր եմ։ Հիմա այս ամենը այստեղ բեմում։ Եվ այսպես Լարիսա և Տիգրան, հիփ-հոփ։ Հիփ-հոփ։
փոքր ժամանակ ես շատ աշխույժ երեխա էի, շատ էի սիրում կենդանիներին ու միշտ խղճում էի, որ ուրիշ երեխեքը ճանջերին բռնում էին, սատկացնում էին, ճանջերի թևերը պոկում էին, ես իրան շատ էի խղճում, մի անգամ սատկաց կռիս եմ տուն բերել ու համեղ խափլան էի, ծնողներիս հա խափում էի, որ իմ ուզածը թողեն անեմ։ Առաջի կատարումս եղել է 4-5 տարեկանում գեղարվեստական մարմնամարզության մրցումներին, առաջի կատարումը շատ վատն էր, որովհետև փոքր էի ու վատ գնահատականներ էի ստացել, բայց այդ տարիքում ինձ թվում է նորմալ է։ Ես փոքր ժամանակ շատ չարաճճի երեխա եմ եղել, աղբորը շատ էի սիրում, սպասում էի երբ հագարուտում, որ կարում ենք իրար հետ։ Մեկ էլ երբ որ մեր տուն հյուր էին գալիս, ես բերում էի աղբորս տկլոր նկարներից ցույց տալիս, ճիշտ է ճանաչած հաջորդ օրը վիճակս լավ չէր։ Առաջին ելույթս չեմ հիշում որ տարիքում էր, մոտավորապես 7-8 տարեկան էի, բարեցի լատինոամերիկյան պարավոճում, տեղի ունեցավ դինամո մարզադահլիճում և գրավեցի առաջին տեղը։ Երկրորդ գալա համերգին Լարիսան և Տիգրանը պարում են լիրիկալ հիփ-հոփ Քրիստինե Հովակիմյանի մոտ։ Սովորական հիփ-հոփից տարբերվում է նրանով, որ ասենք R&B, այսպես ասեմ, չնայած պարարվեստի լեզվով լիրիկալ, հենց որտեղ ընկածեն պատմություն, սեր, սիրահարվածություն, դավաճանություն, ինչ կարող է խորեոգրաֆը հասկանալ։ Բարեն նրա մասին է, որ մենք ոնց որ ես թողել եմ իմ ընկերոջը ու հիմա փոշմանել եմ դրա համար ու մենք երկուսս էլ ուզում ենք միանանք իրար։ Եվ ամբողջ այդ երկխոսությունը կգնա մեզ մոտ պարային և հիփ-հոփային լեզվով, ոչ խորթ է և Տիգրանի համար և Լարիսայի համար։ Երկուսն էլ չեն ուզում հիփ-հոփին բնորոշ բաունսները, թուլությունը, այդ շարժումներին յուրահատուկ ոճը, բայց կարծում եմ կհաշխատեն և կհասցնենք միջև ելույթի օրը, որպեսզի նրանք լավ կատարեն։ Ամենաշատը չեմ ուզում, որ պարը փչացնենք, գերքրիստիկի բեմադրությունը չեմ ուզում, որ փչացնենք, ամեն ինչ անենք, որ շատ գեղեցիկ ցույց տանք, լավ մատուցենք այդ պարը, իսկ դրա համար շատ աշխատանք է պահանջում, շատ ժամանակ է պահանջում, որ մենք չունենք։ Լարիսա և Տիգրան։ Եվ լսում են Գագիկին, խնդրեմ Գագիկ։ Անցած անգամվա տպավորություն ու այսօր անգամվա տպավորությունը երկուսը իրար հետ միացրած ասեմ, ուրեմն անցած անգամ տանգոն քանի որ պարեցին, այդ իմաստով Լարիսան շահեկան էր վիճակի մեջ, ինձ շատ դուր եկավ իր պահվածքը, կատարումը։ Հիփ-հոփի մեջ մի քիչ ավելի պարային կուզեի տեսնեի քեզ, այս ավելի ուրիշ ոճը, ավելի ակտիվ, ավելի վարակիչ իրակատարմամբ, մի քիչ այդ պակասեց ինձ համար։ Տիգրանը շատ լավն էր, Տիգրանին շատ հավանեցի, Տիգրանը համոզեց թե կերպարի իմաստով, թե պարի իմաստով։ Իսկ Լարիսային ես կարծում եմ մի քիչ ավելի եթե պարապի, կհասնի նաև դրան։ Այսքան կպարապի անպայման։
Շնորհակալություն, Jacqueline. Please. Ես կասեմ այսպես, ուրեմն, որ ասեցին Տիգրանը չի զգում բարժությունը, ես կասեմ շատ զգումը, շատ լավ է իր մոտ ստացվում դա, մի քիչ կուզենայի Լարիսայի կողմից տեսնել կտրուկություն բարժությունների մեջ, իսկ ընդհանրապես ես կասեմ շատ գեղեցիկ համարեր, և շնորհակալություն հայտնենք Քրիստինեին, գեղեցիկ երաժշտություն և փոքր պատմություն աղջկա և տղու միջև։ Արտյոմ, ես շնորհավորում եմ ձեզ, կարծում եմ դուք չփչացրեցիք Քրիստինեի համար, ինչ որ դու վախենում էիր ու շատ լավն էիր, Տիգրան, ես կարծում եմ, որ իսկականից հիփ-հոփ շատ-շատ կարաս պարես ու կպարես էլ դու։ Ուզում եմ Բալես, դու մի քիչ ավելի թեթև լինես ցավը տանում, կտեսնես, որ շատ-շատ ավելի լավ է լինելու։ Թեթևացինք, ավելի շատ ճիշտ կգնա ամեն ինչ իր տեղը, մի լարվի։ Շնորհավորում եմ բոլորին։ Վարդուի։ Լարիսա, անցյալ անգամ Ջեֆը ուզում էր, չէ՞, տեսնել էմոցիա զգացմունքներ։ Ինչ։ Լարիսա, այս անգամ մի փոքր ավելի աչքար, տանգոյից հետո հիփ-հոփում զգացվում էր արդեն, դու մի քիչ ավելի պարային էր, բայց սակայն պարիտ մեջ գերիշխում է վարժությունների կոմպլեքսը, դու վարժություն ես որպես կատարում, հասկանում եմ, որ քո համար դժվար է, դու փորձում ես հիշես հերթականությունը, պարայինը, աշխատիք ես ազատ թողնել, պարի և վայելի պարդ, կոմոտ կստացվի, կոմոտ աճը նկատվում է, արդեն լավ է, Տիգրան, շատ լավն էր այսօր, Տիգրան, կտրուկ և կոնկրետ, ավելորդ քայլեր չկային, շատ լավ էր, որ քո քայլերի մեջ կար հստակ և շատ պարային էիր այսօր, շնորհավորում եմ, ձեր զույք այսօր գեղեցիկ համար պատրաստեց և կատարեց, Քրիստինայի սպասումները արդարացրեցիք երևի։ Բրավո Քրիստինե, Տիգրան, պարզվեց չարաճուճ ես եղել, Գոգան ամեց, թե դու։ Գոգան։ Ու դու Գոգանին չնշում էիր։ Չէ։ Գոգան էր կեզ չնշում։ Գաղտնիկներ մի պայ, ասա, մեկակ իմանանք։ Իսկ ամենա չարաճճի արարքը, որ արել ես։ Տիկ, ամենա, որ ես ենց, բուվ։ Որն ա եղել։ Երկար մտածել չկա, 3-4։ Ես ինչեր ես արել, որ չես կարում հիշես։ Երևի ծարից որ ընգել եմ հետեր։ Սարից ես ընգել։ Ծարից։ Ծարից ու նորմալ։ Հա։ Կանի տեղ վնասվեց, կոտրվեց։ Մի տեղ։ Մի տեղ։ Ծունգս։ Իսկ մի բան էղ էլ է, որ արդեն պապան աման ասեն, վերջ, տանից գնա, վեշե թավակի ու վրադ էր։ Չեզ բան չէ էղ էլ։ Իստ մա էղ էլ է, ուղակի չես ասում, թե եղել ես։ Մի քիչ, ոնց որ բոլոր երեխաները։ Իսկ դու ինչ ես արա այդ ենց չարջջջի, որ ման ասիլ է, ոյ լորիսա, ոյ, ոյ աման, հա։ Չեմ իշում, շատ ա տենց եղել, բայց իմ աման իմ վրա տենց շատ չի չղայնաց Հենց բան էղելա, երբ բոլոր հետ էղելա, չո, ասմա ճաշը, կեր թե չէ կլստեմ գլխի։ Չէ, իմ աման չէ ասել ինձ տան։ Չէ էղել ու չէ լծրը գլխին։ Չէ։ Ես մամայից կարստեմ։ Ես առանց հետե շատ եմ ուտում, դժվար տենց բան ասեր։ Չի երեմ, որ շատ ես ուտում։ Շատ ես ուտում։ Դե իսկ Լարիսան և Տիգրանը մեկ անգամ արդեն եղել են վտանգավոր գոտում, արեք ամեն ինչ, որ իրենք կրկին չանտնվեն այնտեղ։ Եվ այսպես քվեարկեք նրանց օգտին, նրանց հերթական համարն է 0-2, ճանապարհում ենք, Լարիսա և Տիգրան։ Եթե ձեր հարևանները լավն են մանավանդ կեսգիշերին, ուրեմն այս պարը ձեզ համարը։ Եվ այսպես Շուշան և Գրիգոր, ջազ։ Po
փոքր ժամանակ շատ աշխուժ եմ եղել, ինչպես եւ հիմա։ Շատ եւ հիշում եմ, եղբայրս շախմատ էր պարապում եւ երբ որ մայրս իր այդ բախվում էր դին դիրքեր եւ այլն քննարկում էր, ես սիրտս պայթում էր, որտեւ այդ հանգստություն տանել չէի կարողանում, ու քանի որ մեր շրջապատում իմ տարիքի աղջիկ չկար, ես միշտ տղաների հետ էի խաղում ֆուտբոլ ու միշտ վրատար էի կանգնում, որովհետեւ շպագատս բաց էր, հեշտ էր լինում, չէր անցնում այդ գնդակը, ու տղայել եմ ծեծեմի անգամ ներում։ 6 տարեկան էի, երբ առաջին անգամ ելույթ ունեցա հանդիսատեսի առաջ, եղբորս առաջին դասանի Այբենարյանի հանդեսներ պետք էր զբաղացնել հանդիսատեսին, ու ես ինձ այնց գող իմ համար հագուստ էին կարել, կարմիր շրտներ կենք, շատ լավ հիշողություններ ունեմ, ու գուրզերով, բուլավաներով վարժություն էի անում, ու հիշում եմ, հենց առաջ էլեմենտը չստացվեց, գցեցի, բայց ինձանից գող վեր կացա, իբր ոչինչ չի եղել, մի խոսքով իմ տեսակի մեջ, չլավեք դիս կոմպլեքսը։ Այ փոքր ժամանակ շատ չար եմ եղել, միշտ կռիվների մեջ, աղջիկներին եմ շատ ծեծել, այտենց միշտ մեր տուն կռիվ էին գալիս, սովորական էր արդեն մերոնց համար այդ ամեն ինչը։ Այ առաջի ելույթը ճիշտ ասած չեմ հիշում որտեղ եղել, 10 տարեկան եմ եղել, բայց հիշում եմ, որ շատ վատ եմ պարել, որովհետև հենց առաջի թուլից թռել եմ, այտենց էլ բան չեմ հիշում։ Շուշան և Գրիգոր Զույգի համար Արտյոմ Գևորքյանը բեմադրում է ջազ։ Այ ռոմանտիկ հանգիստ իրավիճակից սիրային տեղափոխվում ենք ջազի գժոտ աշխարհ։ Տիկ տակ, վա վա։ Շատ հետաքրքիր համար է լինելու, ոչ շատ բարդ պարային կատարում, բայց շատ բարդ դերասանական խաղերով։ Չգիտեմ, շատ լավն է լինելու բեմացնա, ամբողջովին դեռ ծանոթ չենք։ Տղա եւ աղջիկա կռիվա, ցենց բարի մեջ իրենց ծեցին։ Բաջի։ Չգիտես ինչու տղան գալիս է եւ սկսում է նեղացնել աղջիկան։ Մի խոսքով ծեծելու ենք, վերջում չգիտեմ ինչա լինելու, դեռ ծեծելու եմ, հա։ Ես էլ եմ ծեծում, ես կտեսնեք բարի մեջ, որ ինքը այդքան էլ տղայ որ լավ իրավիճակում է հայտնվելու։ Էլի արդեն գնա։ Վաղուց կար էս համարը իմ մտքիս մեջ, ու իրանք հաստատ վստահ են, որ կարողանան ճիշտ մատուցել։ Շուշան և Գրիգոր, բրավո! Եվ լսում ենք Արտյոմին, խնդրեմ Արտյոմ։ Այո, չեք լսում Արտյոմին, իսկ գիտեք ինչու, որևէտև նա զինաթափված է, նա է բեմադրել այս պարը, և ծափարում ենք Արտյոմին, շնորհակալություն։ Արտյոմ, ումից սկսենք, դուք խորհուրդ տվեք։ Պարոն Կարապետյան Գագիկից։ Վերջ, Արտյոմի ասածը մեր համար օրենք է։ Ինձ համար։ Գագիկ, լսում ենք։ Ինձ համար։
քիչ առաջ արծում է, որ ասում էր, ես վստահ եմ, որ նրանք լավ կկատարեն այդ համար, ինքը չէր սխալվել, որովհետև հենց սկզբից ինքը կարողացել էր ճիշտ ընտրել համարը, որը պետք է բեմադրվեր նրանց վրա, այսինքն հաշվի էր առել թե նրանց ֆիզիկականը, թե տեխնիկական տվյալները, թե արտաքինը, թե ամեն ինչը, դա վալետ մեստերների համար շատ կարևոր հատկություն է, որ ճիշտ կարողանում ընտրել, թե ում համար ինչ, այսինքն դերցակը ոնց ընտրում, ինչ ձևի կարի, ես մեկի հակոստը, որ ճիշտ հարմար լինում։ Այս դեպքում այս բառը ճիշտ իրենց համար հարվար էր բեմադրված եւ իրենք շատ լավ կատարեցին։ Չնայած ձեր անցած անգամվա համարը ես շատ հավանեցի, որ լրիվ իր էությամբ, իր կատարման ձևով ու հոգեբանությամբ լրիվ ծրահակառակն էր, բայց դու կարողացաք շատ լավ տեղ հասցնել ամեն ինչը, գերազանց կատարեցիք, ուղղակի ասեմ, այդ համարը մինչև հիմա ես հիշում եմ։ Սա էլ էր ձեզ հաջողվել, լրիվ հակապատկերներա թեթև անցողիկ, բայց կարողացել էիք անել։ Ուղղակի մի բան բոլորիդ եմ ուզում, տեսակ, որ կռվից խեր չկա, վերջում տեսակ ինչ եղավ։ Ուրեմն մի կռվեք, կյանքը շատ կարճ է, ինչքան կարող եք սիրեք իրար, ապրեք։ Բավոց, սիրեք իրար, ասում է Գայ Կարապետյան, և լսում ենք Ժակլինին, խնդրեմ Ժակլին։ Չիլավիչիկ բիս կոմպլիքսով, տակ դիրժայց, ումնիչկը, խենտ, կատակ, գեղեցիկ, բեմադրություն, ու դուք հաղթահարեցիք, շնորհավորում եմ։ Շնորհակալություն։ Եվ Արթուի, խնդրեմ։ Ինձ շատ դուր եկա, շատ ինքնատիպ համար էր, մի կատարում, որտեղ պարային գրեթե չկար, կային պահումներ ու ուղղակի կայֆ։ Շատ հետաքրքիր կարողացաք վերարտադրել ձեր էմոցիաները ու ես զարմացած եմ, Արտյոմ, ինձ դուր եկավ այնտեղ մի վարժություն, որ դու տիկ-տիկ-տակ, որ դասն ես։ Ո՞ն է նա։ Կպի։ Ընդհանրապես ասեմ, Արտյոմին հետ շարում է շատ է դուր գալի։ Շատ լավ համար է, շատ լավ։ Լավ, եկեք երեք, հա, երեք, չորս, ոնց հա։ Երեք, չորս, մեկ, երկու։ Արտյոմ, բայց շարժումի ասելի չինչ է։ Շատ հաճելի շարժումը։ Գրիգոր, եղելա, որ քանի որ այսօր երեխաների թեմանա, հա մանկության թեմանա, եղելա, որ եկել են հյուրեր տուն ու ասել են Գրիգորի, դե բարձացի աթոռի վրա, ինչ-ինչ կանգնում են, դե ասա։ Դե տարբեր մարդ, տարբեր երեխեք, տարբեր բաներ են ասում, մեկը ոտանավոր էր ասում, մեկը երգում էր, մեկը վատ-վատ բառեր էր ասում։ Չեմ հասկանում այդ մարդկանց, ինչ պետք ասեմ։ Աթոռի վրա չի եղել, որ բարձրանա։ Սեղանի վրա։ Չէ, մի խոսքով, ինչ է սարել։ Ոտանավոր եմ ասել։ Հպարտացել են ծնողները քեզանոր, ասել են Գրիգորը, հենց այն շնորհքով, հələ ասա բալես։ Չէ, պապաս էր շատ հպարտանում, հոպ արած։ Ահա։ Ու չեմ ասի ինչ ոտանավոր, որովհետև մենակ իրանք են հպարտում։ Այսքան հպարտանալու բան չկա։ Կարո՞ղ։ Բայց ի՞նչ է։ Կարո՞ղ փոքր ժամանակ էլ շարժումներ անում, արդեն ասում են, բալես հələ արա ու պապալա։ Հա, չկա դա։ Նա ինչ որ բանով հոպարը հպարտանում էր, ինչով պարզ չի։ Ես կռահում եմ արդեն, չէ՞ դա։ Խնդրեմ Շուշան։ Գրիգոր, դու կասես։ Քեզ մոտ կար այդ նույն վիճակը, որ աթոռին ու սեղանին չեմ կանգնել։ Ահա։ Հա, լինում էր, ասենք հյուրեր էին գալի, մաման բալես մի էս մի կամ նվագի դաշնամուրին, կամ էս ինչ։ Ես ամբողջ կյանքում երազելեմ, ես չգիտեմ նվագել։ Նվագել չգիտես։ Չէ, պարում է, էլի։ Մոտիկ բայ։ Բայց չնայած ինչ չէին ասում, ես պարտադի չի ինձ ասել, ես լավ եմ զգում։ Ասկես պետ ասել պետ չէ։ Հարած ուժ մի ռոպե ու ամեն ինչ ասում էր, հա։ Հա։ Իսկ խանգարում էր, գալիս էր մեծերի խոսակցանը, բան բզում էր, ինչ-որ բաներ անում, թե չէ սուս։ Չէ, բայց երբ որ ընկերուհիները մամայի գալիս են, սիրում էին նստել, հա։ Հա։ Մեծերի նման նստում էր։ Դրանուշ դոցա, ի՞նչ չեք ասի, հա, տենց խառնում էր։ Լսում էի խելոք։ Ծափարում ենք այս զույգին Շուշան եւ Գրիգոր։ Դե ի՞նչ կարող եք քվեարկել այս զույգի օգտին, նրանց հերթական համարն է 0-3։ Ճանապարհում ենք Շուշան եւ Գրիգոր։ Կորել է Քրիստինեն, այն էլ աֆրիկյան ջունգլիներում։ Նրան փրկելու է գնում Փոլ անունով ամերիկահայ մի տղա։ Եվ այսպես Փոլ եւ Քրիստինե Սամբա։ Մանկությանը շատ էներգետիկ, աշխույժ ու ջրիկ երեխա է։ Ծնողներից ներվերը ուտում էի, բայց շատ շուստր էի, որտեղ որ ջղայնանում էին ծնողներից, վազում էի պապիկիս, տատիկիս մոտ ու պախվտում էի, բայց որ դուրս էի գնում, ոնց որ հակարակը լինեի, շատ ամաշկոտ, շատ համեստ, այնպես։ Առաջի կատարումս 9 տարեկանում ժողովրդական բերձ բարներ, ես պարախումբիս ամենափոքր պարողն էի ու անընդհատ ինձի վերջն էին դնում պարերի, բայց շատ շուտ էի սովորում պարերը,
ու բերդի ժամանակ ես բարձանում էի ուսերի վրա ուրիշ պարողների ու թռնում էի ցած ու ընդամենը 5 վայրկյան սոլո էր, բայց այդ իմ համար ամեն ինչ էր։ Շատ հանգիստ խելոք երեխա եմ եղել, մայրիկս է ասում, ճիշտ է, ես չեմ հիշում։ Ժամերով կնստեի ինչ-որ խաղալիքով խաղայի, շատ էի սիրում նկարել, հիմնականում նապաստակ էի նկարում, չգիտես ինչի։ Բակում խաղում էինք, բայց հիմնականում սիրում էի տանիքի վրա կանգնել, թութ ուտել, մեր ծառը ցենս թեքվում էր տանիքի վրա, մենք տանիքի վրայից էինք ուտում, ճիշտ է, մի անգամ ցենս դժբախտ դեպք եղավ, ես տանիքից ընկա, եւ մի երկու շաբաթ պարկած էի էլի, բայց դա մանկություն է։ Առաջին ելույթս եղել է երևի Հայաստանի ամենամեծ բեմում, օպերա եւ բալետի թատրոնում, մասնակցում էի պայացներ ներկայացման մեջ, ճիշտ է, շատ փոքր դեր էր, բայց ինձ շատ մեծ բան տվեց, ես դրանից հետո որոշեցի դառնամ պարուհի, բալետի պարուհի եւ այդպես էլ եղավ։ Արմեն Մկրչյանն այս համերգին Փոլի եւ Քրիստինեի համար կբեմադրի Սամբա։ Հիմա տեղերը փոխվել է, ես հիմա իմ հարազատ ոճի մեջ ենք պարում, անցյալ անգամ Քիսոյի հարազատ ոճին ենք պարում, ինքը ինձ էր շատ օգնում, հիմա ես է հիմա Փոմն է ինձ շատ օգնում, շատ մնում ենք պարապունքներից հետո, անպայման բացատրում է շարժումը, ցույց է տալիս։ Բեմադրությունը սկիզբը գիտենք, քանի որ նոր ենք սկսել փորձերը, ես ամերիկուհի եմ, կորել եմ ջունգլիներում, բոլը ջունգլի տիրակալներից է։ Պիտի ավելի ոնց որ երեսս ոչ ժպտերես լինի, ավելի լուրջ լինի, կտեսնենք լավ կլինի, տեսնենք եթե կարողանամ այդ ժպիտը չօգտագործեմ։ Սառը։ Ջունգլիներից հրավիրում ենք այստեղ, բրավո, իրոք բրավո, և Արտյոմ, այս դեպքում արդեն կարելի է քեզ դիմել, և առաջին լսում ենք Արտյոմին, խնդրեմ։ Երեխեք, ոնց որ կա հիմա, որ դուք տենց շարունակեք, մենք ենքան բավականություններ կստանանք ձեր ձեզնից, շատ լավն էր ու շատ հզոր համար էր, Արմեն, նորից եմ շնորհավորում, դու չգիտեմ, ինձ Փոլ խոս չկա, փոլ խոսք չկա, ուղակի խոսք չկա, բայց որ Կիսուլը պետք է սամբա պարեր ու սենց պարեր, ես էլի արդեն էլ բան չեմ ասում, ապրեք։
Գիտե փաստը փոլ այսպես է վերադառնալու Միացյալ Նահանգներ։ Շատ հետաքրքիր։ Եվ հաստատ տանուժներն չեն հավատա, որ Հայաստանից ես գալու։ Կասեն, «Օ, մեքսիկանո»։ «Օ, ամիգո»։ Շնորհակալություն, Ժակլին, խնդրեմ։ Նախ շնորհավորում եմ, Արմեն, իրոք զարմացրեցիր։ Մենք գտնվեցինք ուղակի ջունգլիներում, փոքո գեղեցիկ ժպիտը թող հիմա ժպտա, որովհետև շատ գեղեցիկ ժպիտ ունես։ Իրոք խոսք չկա քո մասին, շատ լավն ես։ Գեղեցիկ պահումներ, դե դու գտնվում ես քո ոճում, ոնց որ ձուկը ջրում։ Ինչ վերաբերում է Քրիստինեին, ճիշտ ասած մոռացել էի, որ դու այդ ոճը ընդհանրապես չես կարողանում, ինձ թվում է, որ Պաստորեն կարողանում է։ Այո, դրա համար Պարիր թե կարող ես։ Պարիր թե կարող ես։ Փոլ, իդե ջունգլի պայմաններում սպիտակ ատամներ, այսինքն որտեղ ատամները լվանում, գետում, բան, հա, տենց, ինչ որ պատ։ Գետում։ Ավազով։ Ավազով։ Հա, դրա համար է փայլում, ավազով։ Գագիկ ընտրեմ։ Արմենին որ ասես շնորհավորել, կարծես թե առաջի սամբան է բեմադրում, կարծեմ Արմենը այս ջունգլիներում կրված տղա է, գիտի դա ինչ է, նոր բան չի, սկսնակ չի Արմենը։ Շատ լավ համար էր, նյութը շատ լավ գտնված, լավ կարողացաք ամեն ինչը, ինչ որ ձեզ հանձնարարեց, ամեն ինչը տեղը տեղին կատարեցի։ Քրիստինեի համար ես ոչ մի բան չունեմ ասելու, որովհետև մարմինը պարողի մարմին է, և ինչ հանձնարարել կպարի, ես կասկած չունեի անգամ, որ նայինք պետք է հաղթահարեր սա, իսկ երկուսից ամենամեծ առավելությունը, որ դուք ներսից պարեցիք, ներսից, միակ բանը, որ չստացվեց, այդ որ ասեցիր, պիտի լուրջ բնամ չեղա, ավելի ժպտում էի։ Այ դա չստացվեց։ Մնացած ամեն ինչ շատ լավ էր, ապրեք։ Շնորհակալություն։ Եվ Վարդուհի։ Ես նախ սկսեմ նրանից, որ բոլորը գովում են Արմենին, բայց եկեք հիշենք մի տարի առաջ Արմենը Պարիր թե կարող ես նախագծում, դեռ փորձում էր մասնակցել և փուլերում անցնել, իսկ այսօր նա արդեն բեմադրում է նախագծիտ։ Ես իրոք Արմենին շնորհավորում եմ և բոլոր մասնակիցներին ասում, որ սա մի շանս է, որ միգուցե հաջորդ տարի դուք բեմադրեք։ Եվ ինչքան կարող եք աշխատեք, այդ աշխատասիրությունն է, որ գնահատվում է։ Ձեր զույգում, որ ասում են Փոլ, խոսք չկա, չէ՞, Փոլ, խոսք կա, միշտ թերություն կարելի է գտնել։ Ես չեմ ուզում դու կանգ առնես, դու պետք է սկսեցի։ Ահա, դե հիմա թերություններ տվեք երեսով։ Շատ լավ էր ամեն ինչ, բայց զույգը ինչ էիք, այ ես կուզեի դուք զույգով միասնական լինեիք, զույգով պարեիք, այ մի թերություն էր, որ այսօր ես նկատեցի, իսկ մյուս խոսքերի և բարեմաղթանքների հետ մի անշանակ համաձայնում, շնորհավոր ձեզ։ Շնորհակալություն Վարդուհի։ Գրիշա, ահա լսում եմ։ Ես մի բան ուզում եմ ավելացնեմ, երբեմն մեզ ասում են, մեզ, այսինքն ժյուրի անդամներին, երբեմն մեղանաս, որ բոլորին ասում եք շատ լավ է, շատ լավ է։ Նրանք մոռանում են, որ այդ 20-ը, որ հավաքվել են ստեղ, արդեն շատ լավերն են։ Դրանց մեջ շատ վատը չկա, նրանք բոլորն էլ շատ լավերն են։ Հիմա այս մրցույթը գնում է շատ լավերի մեջ։ Այսինքն չի կարող լինի կատարում, որին ասենք, «Վայ, այս ինչ վատ պարեցիր»։ Եթե վատ ներեն, ասենք չեր հասնի։ Այո։ Մենք ասում ենք, բոլորին ասում եք շատ լավ, շատ լավ ասում ենք, շատ լավ, ոնց ասենք վատ։ Ոնց ասենք վատ։ Այո։ Շատ ճիշտ նշեցիք, Փոլ, տեսանյութից հասկացանք, բավական չարաճճի երեխա ես եղել, հա? Այո։ Այդ բերդ պարում էլ էր երևում, վերևից թռար, մի անգամից սկսեցիր, իը, Փոլ, ոնց էիր պարում էլ էտ, որ թռար, հետո մի հատ է չարժում արա, մանկությունը թիշ, հոբլա, կարող ես մի անալ, Քրիստին է դու Փոլին, մի հատ այդ նույն շարժում, էլի, մի ասին, երեք, չոր, տանգալա, տինգալա, տահիրադամ, տարարարիրամ, հեյ, հեյ, ապրես։ Փոլ, քանի որ Միացյալ Նահանգներում ես ապրում, այնտեղ չաչը չի լինել է, մի քիչ վտանգավոր է, կարա Փոլիս ձյաձանգա ասի, նյա, ու վերջ, ինչոր տենց մի բան արել ես, որ Փոլիսը քեզ ձերպակալի, կամ, հա? Այդենց շարաճիճի չէ, այնենց, որ դնում էին մի տեղ ինձի, բայց ես ենք համիներ գետիք։ Գալիշ ուրիշ տեղից վերստում էին։ Հա, շատ բազում էի ամեն տեղ, շատ էներգետիկ էի, աշխուժ էի, դրա պատճառով էին ծնողները ոնց որ ես եղելա, որ ասեք այդ տենց տանը դնեն, հետո ջունգլիում գտնեն, տենց չոր եղելա, տենց մի դեպք եղած կա, բայց այսօր էր, այսօր, այսօր, ծափարում ենք Փոլին, Քրիստինե, դու ի տարբերություն Փոլին եղել ես բավականին, հա, լուրջ, շատ խելոք եմ եղել, շատ, ահա, շատ, հիմա էլ մնում եմ ոնց որ տենց, դա շատ չեմ ավատում, դա տենց չի եղել, գոնե մի անգամ, բա, ինչ այդ պիսին բարան ես, տենց լինում էր, երբ որ քուրիկիս հետ էին գնում, տենց բլամփ էր լինում, բլամփ լինում էր, ես ասեմ, որ Քրիստին շատ համով աղջիկ ունի, եկեք ծափարենք այս գեղեցիկ ընդհանրապես, գեղեցիկ ընտանիքին, շատ համով ընտանիք են, և վերջի հարցը Փոլին, Փոլ, որ երեխա ունենաս,
Դե մի օր կունենաս էլի, սիրուն գեղեցիկ ատամներով տաղանդավոր տղա ես, մի օր իսկ լսի կարո՞ղ սևամորթի հետ ամուսնանաս, այնպես բան չլինի, չէ՞ փոլ։ Հա՞, չի հաստատ։ Հաստատ։ Բայց հայ լինի, ասենք, բայց Պողոսյան ես իմինչ, բան, չէ, չէ։ Չէ։ Իսկ երեխուն կնայես, օրինակ, շատ տղամարդիկ կան, հայ վրա ասում է, դու բդի մեծ ասնես, ինքը։ Իսկ դու կնայես գիշերը վեր, հա՞։ Անպայման։ Անպայման, իմենալու է այդպես։ Կտանես, ասենք, բակ մանգալու, պարկ եւ այլն, հա՞։ Ուզում եմ իմ երեխու կյանքի ոնց որ համով բաներ առնես, սիգարետ, մի խոսք։ Դե ի՞նչ կարող եք եւ ցանկալի է որ քվեարկեք Փոլ եւ Քրիստինե Զույքի օգտին, նրանց հերթական համարն է 04, ճանապարհում ենք Փոլ եւ Քրիստինե։ Եթե կյանքում սիրում եք ամեն ինչին նայել մոդեռն հայացքով, ուրեմն այս բառը ձեզ համար է։ Եվ այսպես Շուշանիկ եւ Արթուր Modern, դիմավորեք։ Շուշանիկը փոքր ժամանակ շատ խելոք երեխա է եղել, մայրս ասում էր, որտեղ որ նստացնում էի, այնտեղ ժամերով կարող էր նստել եւ խաղալիքի հետ խաղալ, ու մայրս շատ հանգիստ էր լինում, իր գործերով էր զբաղվում, այդքան խելոք երեխա եմ եղել, ինչ որ չի ասի հիմա, հիմա շատ աշխուժ երեխա եմ։ Առաջին ելույթս եղել է 6 տարեկանում։ Պարել եմ պոլոնես պարը, ճիշտա չեմ հիշում որ բեմում եմ պարել։ Շատ էի սիրում այդ պարը, ավելի շատ շորիկն էի սիրում, ռոզվի գույնի տիկնիկի նման շորիկ էր, միջև հիմա ունեմ, պահել եմ այդ շորը։ Շատ հանգիստ երեխա եմ եղել ու չեմ սիրել տանը մենակ մնալ ու ամեն օր մամային խնդրում էի, որպեսզի իր հետ տանի աշխատանքի, նաև շատ եմ սիրել բարձրությունը, ինչի պատճառով շատ ժամանակ էի անցկացնում մեր բակի թթի ծառի վրա կամ հարևանի նորակառույց շենքի տանիքում։ Առաջին անգամ ելույթ եմ ունեցել 12 տարեկանում Հակոբ Պարոնյանի թատրոնի բեմում, ու քանի որ 1 տարի էր ինչ պարում էի, ելույթ եմ ունեցել շատ փոքր համարի մեջ, բայց այդ ամենը ինձ շատ ոգեշնչեց, որպեսզի ես ընտրեմ կոնկրետ այս մասնագիտությունը։ Այս շաբաթ Արթուրը եւ Շուշանիկը աշխատում են Անիի հետ, բեմադրվում է մոդեռն։ Այս նախագծում առաջին անգամ եմ Զույգի հետ աշխատում։ Չեմ ասում դժվար է մեզ համար, բայց մի քիչ ինքը մոդեռնը մի քիչ այլ կողմ ուղղություն ունի, մի քիչ բարդ տեխնիկա կա պարի մեջ, բայց թե փորձում ենք հաղթահարենք։ Ընդհանուր Ռոդենի քանդակի հիման վրա է բեմադրությունը ստեղծված, բայց այլ տարբերակով ենք ներկայացնում։ Երևի ավելի ուսուցողական բեմադրություն է, ես ոնց հասկանում եմ։ Երևի կփորձենք մարդկանց ինչ-որ ապացուցել, որ պետք չի մարդու կյանքը վերցնել ինչ-որ սահմանների մեջ։ Կարճ ասեմ, երևի պետք է վստահ եմ դիմացին ներքան։ Ես իմ սրտի խոսքը ասեմ։ Չէ։ Հա։ Չէ։ Տղաներ, մի փորձեք աղջիկներին սահմանների մեջ դնել, որովհետև դա ձեզ մոտ չի ստացվի։
Շուշանիկ եւ Արթուր։ Բրավո։ Բրավո։ Լսում են Գագիկին, խնդրեմ։ Հետաքրքիր բեմադրություններ, շնորհավորում եմ Անի։ Ես ուզում եմ ասել մի քանի փոքրիկ թերություններ, որ ես տեսա, ուզեի տեխնիկապես ավելի մաքուր տեսնել։ Չգիտեմ, ժամանակը չի հերիքել, թե ուղղակի չի հաղթահարել։ Պտույտների մեջ ուզեի ավելի մաքուր տեսնել, հատկապես քեզ Արթուր, Շուշանիկ ավելի մաքուր էր, թրիչքների մեջ ավելի հավաքված։ Ու մեկ էլ ես ճիշտ ասած շատ կող չեմ այս դեմքի գրիմի այս բան, որովհետև դու սրանով հանել եք դեմքի արտահայտությունը։ Այսինքն այն բոլոր տեսակ էմոցիաները, որ կարող էին արտահայտվել դեմքին, այս գրիմի տակ կորան մի քիչ։ Այսինքն եթե նման առիթ լինի, հաշվի առեք, որ դա այնքան էլ շահեկան չի իմ կարծիքով։ Ապրեք։ Շնորհակալություն, Վարդուի։ Նախորդ անգամ ձեր զույգին ակտիվ ոճում ավելի տեսանք, ինձ ավելի դուր եկավ ձեր նախորդ կատարումը, քան այս, եւ մի քիչ թերությունները շատ են երևում, մինչեւ պահումներից պահում անցնելը, այնտեղ շատ կային տարատեսակ ձեռքեր եւ ոտքեր մինչեւ հասնելու նպատակին, բայց ասեմ, որ երաժշտությունը շատ բարդ էր ընտրված եւ դժվար էր լինել սինխրոն, որը չկար ձեզ մոտ, հաճախ մեկը մյուսին հետո էկ լրացնում, ոչ թե միաժամանակ գնում, շատ ռիսկային էր այս կատարումը, դուք ռիսկ էիք կարևոր պարում էիք այս երաժշտության և բեմադրողին ասենք, որ հետաքրքիր լուծում էր գտած։ Ես շնորհավորում եմ ձեզ երեքին, օրիգինալ կատարում էր և ես ձեր մեջ տեսնում եմ, դուք կարող եք ավելին, շատ աշխատեք, ձեզ մի փոքր փորձն է պակասում։ Շնորհակալություն, Արտյոմ։ Նույնպես շնորհավորում եմ, կարծում եմ այդ թերությունները ինչ-որ որ ասացին տեղին են, և մի բան եմ ուզում նաև ավելացնել, որ չնայած նրան, որ ձեր ժամանակը իրոք բոլորի ժամանակը շատ-շատ քիչ է, ձեզ անծանոթ ոչ էր սա, ու դուք փորձեցիք ամենայն դեպս այնպես մեզ ցույց տալ, որ գոնե ինչ-որ մի բան եղավ ու ստացանք մոդեռն համար։ Շնորհավոր։ Շնորհակալություն, Ժակլին։ Նախ շնորհավորեմ Անեին և ձեզ, որովհետև contemporary պարելը շատ դժվար է, որովհետև պետք է ունենաս դասական բազա, այսպես ասած, այո, որ կարողանաս անես բոլոր այդ տուրպիկեները, թրիչքները, տուրերը, շատ դժվար էր, բայց ճիշտ որոշում էր, որովհետև եթե սամրցույթը պետք է բոլոր ոճերում ձեզ փորձել, երևի մի քիչ քիչ է ժամանակը, դրա համար ես կուզենայի օրինակ ավելի պլաստիկ տեսնեի մարմինը, հա, ավելի ֆլեքս, ավելի ձեռքերը երկեին, Շուշանիկ, օրինակ կոմոդ երկեին, իսկ ընդհանրապես ես շնորհավորում եմ ձեզ։ Ես հասկանում եմ, որ կանոններն են այսպիսին, բայց համենայն դեպս եկեք ծափարենք մեր խորեոգրաֆներին և մասնակիցներին, որոնք կարճ ժամանակում փորձում են համենայն դեպս անում են ամեն ինչ, որպեսզի լավ պարով հանդես գան։ Բրավո։ Արթուր, ինչքան հասկացանք շարունակելով մանկության թեման, չէիր սիրում մենակ մնալ տանը, չէ՞։ Վախենում էիր, բայց տենց եղել ա, որ մենակ էին թողում։ Եղել ա դեպքեր, բայց փակվել, հա, մի գնա ու փակում էին։ Ուղղակի հելնում հայաթը կանգնում էին, մինչև գան։ Լավ, իսկ ինչ էիր անում տան, այսքեր որ մենակ էիր մնում, ասենք խառում էր իրար, ամեն ինչը, չգիտեմ, հա, տունը երբ էի լինում, որ մենակ էի մնում, հելում էի, սենց հայաթը սիրում բալկոնը նման ինչ-որ բան ունենք, սենց հելում կախվում դքի վրայի, նայում տենայ մաման երբ էի թութ էիր ուտում և այլն։ Չէ, այդ վաղ թթի տրամադրություն կար, սպասում էի մաման գար։ Շատ լուրջ ես պատասխանում, շնորհակալ, թթի տրամադրություն կար, այդ ժամանակով, իսկ ցոգոլ բան գողանում էիք, Արթուր։ Հա, բա ո՞նց։ Հա, առանց տրամանկություն կա։ Իսկ շատ էր ուտում ցոգոլ, հետո ուտելիս հետո գալիս էր, գնում էր, լավ, հասկացա։ Բացահայտություններ, Արթուր, թութ, ցոգոլ։ Շուշանիկ, դու ավելի լուրջ ես էր։ Շուշանիկ, իսկ թվան դու փոքր ժամանակվանից, այնչ, ինչպիսին այ հիմա ես, իսկ թվան նպատակ ես ունեցել, որ անպայման պարուի դառնաս և դարձել ես գնաս առաջ և այլն, իսկ թվան փոքր ժամանակ էլ ես այդպիսին եղել, չէ։ Այո։ Ամեն ինչ գիտեր, որտե բավական շատ երեխաներ կան, որոնք մեծանում են, էլ ինչ երեխա, ու մինչև վերջը չգիտեն, թե ինչ են ուզում դառնալ, իսկ դու փոքր ժամանակայինց գիտեիր, հաճախել պարում տանը։ Հա, ամենտեղ։ Ամենտեղ, մայրիկս միշտ ասում էր, վերկաց պարի ու վերկանում պարում էի։ Իսկ դե մաման չեր ասում։ Երեք քրիկներով ենք պարուհիներ և երեքիս էլ, երեքիս միասին շտարել։ Երեքով ենք պարում տանը։ Ոչ միայի տանը։ Ամենտեղ և ամենուր։
Օրինակ երկիչներն ասում են բաղնիկում, չէ՞ այդպեսի բաղը, լողանալուց լահ, երկրի սպարողները ոնց ունակ լողանալ։ Դժվար է, չէ՞ լահ, նանի, բաներանը։ Լողանալուց ես երկում եմ մեկ-մեկ։ Երկում եմ։ Չեմ ողանում երկում, նայ։ Շան, մի փոքր բան երկելի խնդրում։ Ծափարենք, հա՞, մի հատ Շուշանիկին, մի փոքր։ Ես չգիտեի, որ Շուշանիկը երկում է։ Շուշանիկ։ Լավ երկեմ։ Ահա, գնացինք հավեսում։ Il joue avec mon cœur, il triche avec ma vie. Il dit des mots menteurs et moi je crois tout ce qu'il dit. Et la chance qui me chante, les rêves qui veulent nous pleurer. C'est comme les bonbons mat, ça fait du bien quand il pleut. Je raconte des histoires en écoutant ta soif. Ta la pam para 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 pa. Bravo, Shushanik! De aici, versec de modern, cam voci modern, era hosnele, e că vi-ar chec, ai zui că ochi din reanță, iar tacan hamarne, zro, hing! Ce-a napară, men? Shushanik, e vartur! Մեր հաջորդ ելույթը դիտելուց կմոռանաք ձեր առօրյա հոգսերը՝ գեղեցիկ երաժշտություն և գեղեցիկ վալս։ Եվ այսպես Մագդա և Ներսես, ձևավորեք վալս։ Մանուկ ժամանակ եղել եմ շատ չարաճճի, բայց միևնույն ժամանակ եղել եմ բարի, գեղեցիկ և համով բարի։ Ասեմ, որ փոքր ժամանակ դրսում սատկած կռիս եմ գրկել, մայրս տնից ասում է, Ներսես, այդ ինչ ես անում, թող այդ կռիսին, ասում է, մամա, բայց լավն է ինքը։ Իմ առաջին ելույթը եղել է մանկապարտեզում, ինչ-որ տեղ էին գնացել և ու ինչ-որ կերպար եմ խաղացել, չեմ անում, բայց չեմ հիշում, ստարստնի ռադստի։ Փոքր ժամանակ եղել եմ շատ աշխուժ, հիշում եմ, որ անընդհատ ընկնում էի, ու ինձ ասում էին ձախորդ Փանոս, շատ էի սիրում նկարել, ու անընդհատ համ նկարում էի, համ պարում էի, նկարելուց հետո անմիջապես անցում էի կատարում պարելուն, ինչ որ նկարում էի, հենց այդ ինչ որ պատկերել էի թղթի վրա, նույնը փորձում էի շարժումներով անել։ Առաջին ելույթս եղել է հենց Լատին Ամերիկյան պարավոճում, երբեք չեմ մոռանա, քանի որ առաջին իմ ելույթն էր և բեմին շատ-շատ էր դուր եկել ու չէի ուզում հեռանալ բեմից, այդ մրցույթի ժամանակ զբաղեցրել եմ երրորդ պատվավոր տեղը և դրանով սկսվել են հաջողություններս պարային ասպարեզում։ Մագդան և Ներսեսը այս շաբաթ կներկայացնեն վալս Գևորգ Մարկոսյանի բեմադրությամբ։ Դե անգամից, չէ, ձերը բգին, որ հեշտ կենի, ձերով մտի, ձերքով մտի։ Շատ եմ սիրում վալս, բայց ինձ պրոֆեսիոնալ չգիտեմ, էլի, դիրքեր կա բանց։ Ու Մագդան էլ շատ է օգնում ինձ, դե Մագդայի ոչնա։ Վալսը սյուժետային իմաստով շատ խոր իմաստ բար է և… Մի շատ խուր բեմադրություն, ինձ համար սկզբից մի փոքր բարդ էր հենց դերի մեջ մտնել, պատկերացնել այդ ամենը, բայց հիմա կարծես թե արդեն պարը հենց ինքնա մեզ տանում էր խուր պատմության դիրքը։ Աղջիկը կորցրել էր սիրած էակին և հանկարծ օրերից մի օր նա տեսնում է իր ընկերոջ, իր սիրած էակի հոգին։ Շորը… Չէ, այդ կոմ չէ, այդ կոմ։ Նորից, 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 այդ մասը նորից արեք։ Շուկը դիկը դեմ տեղ ստեղ։
Մերսես եւ Մագդա! Բրավո! Բրավո! Ավելի բուրը, Մերսես եւ Մագդա! Բրավո! Լիլիթ շաքաղվեցինք այ մարդ, վայ։ Ժակլին, խնդրեմ։ Միչև մա փշաքաղված, ճիշտ ասած։ Ես լուրջ ասում։ Դաժե խոսալ չեմ կարող։ Այ։ Բրավո, ընկեր Գևոր։ Բարձր։ Բրավո, ես հոնարվում եմ ձեր արջեր, որտեղ իրոք ամեն անգամ դուք իրոք ինչ որ պատմություն եք մեր մեզ բոլորին ներկայացնում։ Հիմա անցնենք ձեզ։ Ռոմանտիկ, գեղեցիկ, նուրբ, քնքուշ պատմություն, որը դուք կարողացաք ներկայացնել։ Բրավո։ Ես նույնիսկ չէի նայում, ներսես, այն պիվոտները դու թաթից էիր դնում, թե կրունկից էիր դնում, որովհետև իրոք դուք տարակ մի հատ չնաշխարիկ պատմություն։ Բրավո։ Շնորհակալություն։ Վարդուի, խնդրեմ։ Ժակլին, ճիշտ ասած, ինձ չհուզեց։ Ինչի՞։ Ինձ ուղղակի հաճույք պատճառեց։ Ես հաճույքով նայում եմ, շատ թեթև, շատ եթերային էիք բարում։ Շատորեն ես սենտիմենտալ եմ շատ։ Այո, ռոմանտիկ ենք ես Ժակլին։ Հա, երևի։ Շատ լավ է, որ յուրաքանչյուրիզ մոտ ինչ-որ զգացմունք առաջացրեցիք, շատ հետաքրքիր։ Բնականաբար։ Վալսը առհասարակ դժվար է պարել, հեշտ չի պարել, բայց դու կարողացաք այն թեթև վերարտադրել։ Բայց ներսես, ես նենց սիրում եմ քեզ ակտիվ պարերում, էմոցիաներով։ Այո, ես լավ էր վալսը, շատ լավ կատարեցիք, բայց ես քեզ ակտիվի մեջ եմ ուզում տեսնեմ։ Իսկ Մագդան, խոնար, գեղեցիկ, հայուհի, չքնախ, շատ սիրուներ, շնորհավոր։ Արտյոմ, խնդրեմ։ Ես նույնպես շնորհավորում եմ, իհարկե Գևորգ ջան, խոս չկա, ընդհանրապես խոս չկա, շատ գեղեցիկ։ Եվ մտահղացումները լավը եւ պարը շատ գեղեցիկ էր, շատ հետաքրքիր պահումներով։ Այսօր մի քիչ առաջ, համերգից քիչ առաջ Մագդային դե ուզում եմ բոլորի հետ շփվեմ, որպեսզի մի քիչ տրամադրությունները բարձրացնեմ։ Մագդային ասում է, Մագդա ջան, ուզում ես, սենց արեց։ Չէ, հետո երևի սենց ուզում ես սենց աներ։ Խել արես այդ տղա։ Վալս եմ պարում, պետք է ես մտածեմ ինչի մասը։ Սա իրա ուղղակի իրանն է, էլ է, ապրեք, շատ կարի։ Շնորհակալություն։ Եվ Գագիկ, խնդրեմ։ Ժողովրդի չեք կարծում, լավներ համարա։ Ներողություն, ուրեմ, ասում են մեծամասնությունը ճիշտ է, բայց ես ձեր հետ համաձայն չեմ, որտեղ համարը լավը չէր, համարը շատ լավն էր։ Ես ուզում եմ ասել, որ Գևորգը մեզ անընդհատ, անընդհատ ամեն անգամ տարբեր պրոյեկտներով մեզ նոր անակնկալներ, նոր գեղեցիկ համարներ ամատություն, նոր հաճույք ենք ստանում ամեն անգամ, ուզում եմ այս արանքում մի բաներ ասեմ, ես մի երկու օրից մեկնում եմ մի երկարատև շրջագայության, այսինքն մյուս պրոյեկտներին չեմ լինի, բայց հետևեմ եւ Գևորգ ջան, սպասում եմ թե քեզանից, թե մյուս բեմադրողներից նորանոր անակնկալներ, նորանոր գեղեցիկ համարներ։ Ինչ վերաբերում է ձեզ, ներսես ջան, վարդին ասել, ես քեզ արագ համարների մեջ եմ սիրում, ինձ դու շատ դուր եկար, որ առանց հումորի, առանց ինչ-որ բաներ խաղալու, պանտամ, ինձ կարողացար հիանալի կատարել, ինչ որ պիտի կատարեիր։ Համարը շատ լավն էր։ Մագդայի համար, որ ասում եք, դա իրենն էր, Մագդան վալս է պարում, բայց սա վալս չէր, սա պատմություն էր վալսով արտահայտված, սրանք տարբեր բաներ են։ Դուք կարողացաք ամբողջ նյութը տեղ հասցնել և լավ տեղ հասցնել։ Չփչացրեցիք ձեր բեմադրողի համարը, ես կարծեմ, որ մի քիչ էլ ոնց որ թե իրենց ներքին ավերացրեցին և համարը դրանից շահեց, չէ՞։ Ապրեք։ Շնորհակալություն։ Այն դեպի հաճելի, որ ներսեսը միմիկայով, այսքան ինք իր մոտ արտահայտված ամեն ինչը եւ այո, համաձայն է, որ արագ բարեր ավելի ակտիվ բարեր լավ ստացվում, բայց նաեւ զարմացրեց այստեղ վալսում լուրջ լինելով։ Մագդա, կարծեմ նախորդ տեսանյութում, եթե չեմ սխալվում, ասացիր սիրում եմ բարեր, երբ բոլորը քնած են, այսինքն սպասում ես բոլորը, հա, ու դու տայ տայ դա, հա, չէ, ուղղակի լրություն եմ տրամադրումը։ Տրամադրումը մտքերը հաղորդում, թե ինչ։ Ահա։ Ու սիրում եմ, երբ որ, քանի որ շատ ինքնակնդատ եմ, սիրում եմ, երբ որ մենակ եմ լինում եւ ինքս իմ սխալների վրա։ Բայց լավ, պետք է քննադատի։ Գոնե ասենք մեկը նկատի, որ ասի,
Ձախ ես բոլորի նկատողությունները, խորհուրդները լսում եմ ու հետո երբ որ մենակ եմ լինում եւ լրություն ալինում, սկսում եմ կենտրոնանալ եւ աշխատել, որպեսզի ամեն ինչ հասնի կատարելության։ Չտեք ինչ խելացի, խելացի ամագդան։ Բրավո։ Ապրես։ Ներսես։ Շանակում ենք ուրեմն բացահայտել տաղանդներ բացի Փարիզ մեր մասնակիցների մոտ եւ ինձ բախտ վիճակվեց մեկ անգամ լսել Ներսեսին, թե Ներսեսը ինչպես էր երգում։ Ես չգիտեմ անկեղծ ասած, ես զարմացա, շշմելու երգեց, այդպեսի բան չկա։ Եվ հիմա ճիշտ չի լինի, որ չխնդրեմ քեզ Ներսես մի հատված որևից որ երգը որ ցանկանում ես։ Tu pends des supplices, tombent les actrices, et dans leurs yeux chromés, le destin s'est brouillé au café de fleurs. Tant de l'histoire, la faune et la fleur, tant de la fleur. On allume le monde dans une fumée blonde. Maintenant que deviennent les valses de Vienne. Dis-moi qu'est-ce que t'as fait pendant ces années. Si les mots sont les mêmes, dis-moi si tu m'aimes. Si tu m'aimes, maintenant que deviennent. Bravo, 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 Ernest. Շատ արագ երկու բառով նույն 3 տարեկան երեխա ոնց կերկեր այդ երկը։ Կարծ առաջի տողը միゃ։ Մենք նա քդիվիա քդիվիա թվաշը քդիվիա։ Դեից վալսից հետո մարդիկ բարիանում են եւ հենց այդ բարի նոտայով էլ վերցրեք հերախոսները եւ քվիարկեք այս զույգի օգտին նրանց հերթական համարն է 06 Ներսես եւ Մագդա։ Magda եւ Ներսես։ Անոթեվան աղջկանից միջև Pretty Woman ընդամենը 1 քայլ է։ Եվ այսպես Մարիամ եւ Արկադի դիսկո։ Փոքր ժամանակ եղել եմ շատ խելոք, առաջին բառս եղել է հայկ բառը, սիրել եմ շատ տղաների հետ խաղալ, շատ եմ սիրել կոնֆետ ուտել, ու միշտ տղաների հետ վիճաբանությունների մեջ եմ եղել։ Առաջին անգամ ապրել եմ Երկի պետական թատրոնում, ապրել եմ տիկնիկ բարը, որի համար հետագայում ստացել եմ մրցանակ, փոքրիկ տիկնիկ։ Շատ լավ հիշողություններ ունեմ համերգիցս, շատ լավ անցավ այդ օրը։ Փոքր ժամանակ շատ կապրիզնի էի ու բայց մի հատ ժամանակ ջեգյարով երեխա էի։ Թամբլիքս ընդ երկար մազերով ինձ ցիգան էին ասում, ասես խոճուճ էր մազերս, էլի։ Լավ երեխայի համով։ Առաջի կատարումս 7 տարեկան էի, լատինամերիկյան եվրոպական պարաձևերով ելույթ ունեցա ու բավականին լավ գրավեցինք առաջի տեղը ես ու ծույկս։ Շատ լավ էր։ Մարիամ եւ Արկադի զույգը այս համերգին պարում է դիսկո։ Աշխատում ենք Ընկեր Արտեմի հետ։ Երևի թե անցած անգամ օրյան գնալ թանգավոր գոտի ինքիչ ազդելա։ Ասում հեշտ լավ տեղ չէ։ Ի՞նչ։ Ավելի շատ ենք աշխատում, որ էլի վտանգավոր գոտի չընկնենք։ Ու մեկ էլ սոլոն ենք բեմադրում նավսեկես լուծի։ Սոլոները, հա։ Էտո։ Չէ, այս էլ է խաղում։ Սկզբից երևում է մի քիչ պրիմիտիվ պարզ շարժում, բայց իմ համար նրանք շատ դժվար են։ Որովհետև դա ամբողջ կյանքում բալետի դերասան ա եղել։ Բեմադրությունը ուրեմն այն մասին է, թե ինչպես մի թափառական աղջիկ պատահական փողոցում քայլելիս տեսնում եմ մի շատ ինտելիգենտ տղայի։ Ես չգիտես ինչ սիրավորում եմ։ Պարզ չէ։ Ինչի՞։ 1000-ից մեկն եմ։ Եվ վերջում այսպես միջև կյանքի վերջ իրենց են գտնել։ Walking down the street, pretty woman, kinda like
Bravo! Ոնց որ տեսահոլովակ նկարենք, թաց, ջուր այսպես շլամբ, չլամբ այսպես է լինում, բայց շատ լավ էր, եվ ես մեկ անգան ծափարենք, Մարիամ և Արկադին! Եվ լսում ենք ժուրի անդամներին, սկսենք Վարդուց, ընտրեմ. Արկադի, մենա պարդ 5 վարկյանը, ամեն ինչ արժեր, շատ ռիտմիկ, դինամիկ ու շատ լավ կարողացար էմոցիոնալ լավ մատուցել, այդ ենց ամբողջ պարդ պարեցիր, բրավո, ինչպես կալի է չսիրարվել Արկադին։ Ահա, ահա։ Մարիամ, շատ լավ համարցակ փորձեր այդ ջրի հետ կապված, ու դու կարողացար լավ դինամիկ, ռիտմիկ լավ մատուցել, արդյոմ, զարմացնում ես։ Զարմացնում ես, բաբամ, հնցեր։ Բրավո, շատ դուրս եկավ։ Շնորհակալություն։ Եվ հենց այսպես էլ պլանավորված, այսպես պետք է թրջվեր, հա։ Ապրես Արտյոմ, օ, թաց, հայնա։ Ինչպես միշտ օրիգինալ է Արտյոմը։ Կընտրեմ Ժակլին։ Արկադի։ Ահա։ Ահա։ Ոնց որ Վարդուհին ասեց, իրոք, 5 վարկյան էր, բայց դու ամեն ինչ ասեցիր, պարով, պարի լեզվով կարել է ասել ամեն ինչ։ Համաձայնը։ Եվ Արկադին ասեց։ Այո։ Ինչ վերաբերվում եմ Մարիամին, ինձ թվում է, որ շատ լավ պարեցիք, շատ, շնորհավորում եմ, խենթությունը տեսա, որ ուզում էի տեսնեի, ապրեք, շնորհավորում եմ և ձեզ, շատ գեղեցիկ և շատ հմայիչ համար էր. Շնորհակալություն։ Խնդրեմ։ Արտյոմ լուրջ, շնորհակալություն։ Գագիկ, խնդրեմ։ Հա, բայց այսա շնորհակալությունը ոնց ասես, յանի ես տենց էլ գիտեի, լինի։ Իհարկե, շնորհակալ։ Սկսեմ նրանից, որ ինձ համար շատ զարմանալի էր, որ ես զույգը հայտնվեց բան, վտանգավոր գոտում, որտեղ երկուսն էլ շատ լավ կատարողներ են, անկախ նրանից սպարը ինչ ոճի մեջ են, նրանց առաջի ելույթն էլ, երկրորդն էլ ինձ համար տարօրինակ էր, ես չէի սպասում, բայց կարծեմ հուսանք, որ դա բան էր, մի անցողի քիչոր մի բան էր, նամանած, որ Արկադին արդեն ասում է հեշտ լավ տեղ չի չարժի նորից ընկնել, իսկ պարի համար, ասում եմ պարը լավն է, ուրախ ագրակ ոտաբան, այս պարի մեջ լավատեսություն կար։ Լավատեսություն կար, ուղակի մարդում հույս տվող էր, որ հույս հետ մի կոտր է, ամեն ինչ կարող է լինի, անգամ ասենք մի ես տեսակ բանը, հոմլես աղջիկը, կարող է մի փայլուն տղայի հարստացու դարնա, կյանքը լավատեսության պետք է լինի, լավ էր նայած ամեն ինչ, Արտյոմ ջան, ապրես, ուրիշ բան չէ, կարճ ասեմ, շատ լավ էր, ապրեք։ Շնորհակալություն։ Մարիամ, պարզեցինք, որ փոքր ժամանակ տղաներ ետ ես ընկերություն արել, թերապես ես շատ ենք չել ասել, որ աղջիկ երեխան տղաներ ետ, ինչ ավելի հեշտ է տղաներ ետ ընկերություն արել։ Դեհա երևի։ Դեհա երևի։ Հեշտ էի գանցակ ընկերություն անում։ Ահա։ Արկադին։ Այո։ Տեսնում ես չէ մեր ժուրի անդամներից Վարդուհին և Ժակլինը, գեղեցիկ սեր ներկայացուցիչները, և ոչ միայն իրանք, ինձ թվում է հանդիսատեսը և հեռուստայի տողը, սիրարվեց, այսինքն կարողանում ես հմայել, դա քիչ տղամարդկանց է հաջողում, և փոքր ժամանակ, էլի վերադառնում ենք մանկություն, ստացվում էր քեզ, ես համոզված եմ, որ Բաքում գալիս են, վայ Արկադին եկավ աղջիկներ, աղջի, Արկադի, հլա, ասմել անում է այդպես, հա? Չէ, մոտիկ, փորշ չկար, հա? Փորշ չկար, համայելու,
համայելու փորձ չկար։ Փորձ չկար։ Ես հասկանում 3-4 տարեկան ինչ փորձի մասին է խոսում։ Բայց մենք հիմա ենք էլի փորձ ձեռք բերում, չի ստաց։ Բայց չէ, բայց ունես դա դու։ Ես չգիտեմ, գուցե պարով, գուցե ինչ որ բարով, բայց այդ համայնքը դու ունես ու հաջողություն ունեի աղջիկների մոտ, դա է ասած։ Համեստա գիտես բան չի ասում։ Հա՞։ Քիչ, ունեի, բայց քիչ։ Այ տղամարդուն ման պատասխանեց։ Ես գիտեմ, որ շատ ունեի, բայց քիչ։ Փորձում ենք հավատալ եւ Դեսել երուստայի տողներ, եթե քվեարկեք այս զույգի օգտին, իրենք հաստատ չեն հայտնվի վտանգավոր գոտում։ Դրանց հերթական համարն է 0-7։ Ճանապարհում ենք Մարիամ եւ Արկադի։ Իսկ հիմա սպանություն հայկական ձևով, անգամ Օթելոն կնախանձեր։ Եվ այսպես Արմեն եւ Մարի ժամանակակից պար դիմավորեք։ Փոքր ժամանակ ես մեծ շատ հետաքրքիր հատկություն եմ ունեցել, եղել եմ փոքր։ Դիտեն, շատ մարդկանց մոտ այլ լինում, օրինակ փոքր ժամանակ փոքր են լինում։ Իմ ականջներն էին մեծ։ Ու սեզը եմ ունեցել գլխի վրա շուշուտ ընգնել։ Բայց որ ընգել եմ, տենց եմ մնացել գնել եմ, էլի։ Չեմ անհանգստացել ընդհանրապես տանեցիներին մեր։ Առաջին ելույթս եղել է 10 տարեկանում, խորեգրաֆիկի բեմում Ամարա Սպարային համույթի հետ։ Հիշում եմ անգամ ինչ եմ պարը, ով հայոց աշխարհ վերջում մենում անկապ խանգարում էինք համերգը, այդ եղել առաջին համերգս։ Փոքր ժամանակ եղել եմ շատ չարջջի, շատ աշխուր, համար, բայց միևնույն ժամանակ շատ թիթիզ եմ եղել, ու հիշում եմ փոքր ժամանակ, երբ որ գրիպում էինք ապրում, առանց մայրիկին հարցնելու, երեխաների հետ, ընկերներից հետ փախտում էինք, գնում էինք ծով, ու երբ գալիս էինք տուն, մայրիկս ջղայնանում էր, անկյուններ կանգնացնում մի ոտքի վրա, բայց դա իմ վրա չէր ազդում, ես մեկը հաջորդ օրն էր փախտում ծով էի գնում։ Առաջին կատարումս եղել է 7 տարեկանում Լատին Ամերիկյան պարաձևում եւ այդ օրվանից կարելի ասել սիրահար վերեմ բեմին, ինքացել եմ որպես բեմի մարդ ու բեմը դարձել է իմ հարազատ ընկերը։ Արմենը եւ Մարին երկրորդ գալա համերգին պարելու են քնթեմպրերի։ Բեմադրում է Ռիմա Պիպոյանը։ Քանի՞ս է դարավ։ Ոչ թե սենց վերև, այլ մի քիչ ներքև։ Հա։ Էկա։ Հա։ Արի հլ, արի դու Շորտի դգլիակ, արի Արի, արի Մեծ խցանման մեջ էի ու երբեք ասեմ, որ չեմ ուշացել փորձերից ի տարբերություն Արմենի Ես ընդհանրապես չեմ ուշանում այն մի անգամ խոսացեք ինձ վրա Ուշանում մի անգամ Երկու Մի 5 անգամ ուշացա, հասկացան, կինո կսարկեն իմ 6 անգամ 7 20 Երբ որ այդ պատզմը մար արուն է գալի ոտից հետ։ Այս նոր եղա։ Զոհեր պահանջում էր պարը, զոհեր պահանջում։ Էդի լավ բան չի, մի ուրախացի, վայ արուն։ Գնացինք ի տափակ 1 Հինաց իմ տակով դու վրայով, հինաց իմ տակով մեկ, մի հատ էլ, տարամ։ Հարցեզավ տամ, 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 կաշի, կաշի։ Աղջիկը սիրո խանդի հողի վրա սպանում է իր սիրելին։ Ես հոգին եմ, իմ։ Ու գալիս եմ ոնց որ վրեժ, վրեժ խնդրության, տես։ Եվ հետո կտեսնեք ինչ է լինում վերջում։ Seems like it was yesterday when I saw your face. You told me how proud you were, but I walked away. If only I knew what I know today. Ooh, ooh. I would hold.
Արմեն և Մարի, բրավո! Շատ դաժան էր, Արուն լվիկ եղավ Մարին, ու չեմ ասի ինչ ասեց Արմենը, և սկսենք Վարդու, ծնդրեմ. Մենք աղվերանում ռիմայի հետ նույն ծենյակում էինք մնում, նախնտրական փուլի ժամանակ, և ամեն առավոտ ես ես իրարդյունը միացնում էի, մենք արտնանում էինք, ռիման մի օր ասեց, ես կզարմացնեմ մի օր այս իրարդյան տակ. Ռիմա, դու այսօր իրոք զարմացրեցիր, բրավո. Բրավո, Ռիմա. Շատ Ագիլեր այդ ձայնը շատ հզոր է և պետք է կատարումն է հզոր լինի, դուք այսօր կարողացաք տալ այն, ինչ երարցան մեջ կար, և այդ էմոցիոնալ պորտքումը, և ագրեսյան, և այդ տեխնիկապես շատ հավասար և սիրուն էիք մատուցում, ինձ շատ դուր եկ շատ գեղեցիկ, շատ բարձը պրովեսոնալիզմով կատարված, երկուսիտ դիմախաղն է շատ գեղեցիկ էր, ես անցած որը ուրեմը նստաց մտացում եմ, ինչպես է կարողանում ռիմայի փոքրիկ մարմինի և գրկի ուղեղի մեջ, տեղավորվի այսքան իդեյա ու այսքան գեղեցիկ մարդուցը. Բրավո, իսկականից շատ լավն է, շատ. Ժակլին. Առաջնահերթ շնորհավոր եմ ձեզ երեքիդ, որովհետև կայացած համարեր, գեղեցիկ, իրոք պորտքում էր, համաձայնվում եմ Վարդուհու հետ, էմոցիոնալ պորտքում էր, ու զգեստերը, երևի այս նկարչությունը ռիմայի մտահաղացումն էր, և շնորհակալություն բոլոր նրանց, ովոր աշխատել են այդ զգեստերի վրա, և նկարելու, և շնորհակալություն բոլորին, որովհետև երեք հոգով ոչ մի բան չի ստացվի Գայանեին, որովհետև մի հոգով կամ երկու հոգով ոչ մի բան չի ստացվի, և էլ ուզում եմ ձեզ շնորհավոր եմ, ապրեք, իրոք լավ էր. Շնորհակալություն, Ժակլին, և լսում ենք Գագիկին, խնդրեմ Գագիկ. Ուրեմ, ուզում եմ ասել, որ ռիմաջան հիանալի համար այս բեմադրել, շատ գեղեցիկ, շատ ասելիքով, և դա կարևորելով, ուզում եմ անպայման ասեմ, որ բացի այդ, որ համարը գեղեցիկ, էր դու կարողացել էի նաև բացահայտել երկու պարողներին, իրենց տվյալներով, իրենց ֆիզիկական տվյալներով, իրենց ներքին էմոցիոնալ դաշտով, իրենց դերասանի վարպետությամբ, և որը այս պրոյեկտի համար, որը շատ կարևոր է, մենք վերջապես պարողին ենք գնահատում և ոչ թե բեմադրությունը։ Այս համարում մենք տեսանք, վերջապես տեսանք երկուսին էլ իրենց երևի թե հնարավորությունը, չասեմ 100, ոտև ու հյուս ունեմ, որ ավելի լավ ալիդելու, բայց բավականին մեծ մի մասը իրենց հնարավորությունների, գեղեցիկ երկար ոտքեր, գեղեցիկ թրիչքներ, Վարդու ասած գեղեցիկ լարաններ, հատկապես արմենի կատարման տղաների մոտ դա ինքան էլ լավ չի ստացում, շատ գեղեցիկ էր, շատ գեղեցիկ նայվող զույգ եք հասակով, և են ինչ-որ թվեցի այդ ամեն ինչի համամուսիներով, շատ գեղեցիկ սինխրոն կարողացակ կատարել համարը, շատ ապրեք, և ուզում եմ նորից շեշտեմ, որ Արմենի հակուստ իսկապես լավ աստացվոր, շատ, երբ եմ հակուստ չլնել ավերի լավականի տենց չի կարելի, չէ, բայց գոնե մասամբ, այմա Արմեն էլ նույնպես։ Դե խնայողություն էլ է, չէ։ Արմենը բան ավուզում ասին։ Հակուստիս համար շնորհակալություն Գայանեին։ Հակուստը, այսինքն Հակուստը, նկարության մասին է խոսքը։ Այո, Մարի, նյութից հասկացանք, որ փոքր ժամանակ փախնում էր ծով, ծով դի նկատին էր Սևան, թե ծով, ասենք Սևծով։ Սևծով։ Սևծով, ու կային տարեկան էր, չորս ու պախտում եք Սևծով։ Չէ, չորս չէ, երեք։ Երեք, երեք ու կես։ Աղջիքներ պախանք ու տգնգ գնացքով, հա։ Իսկ եթե լուրջ գնացքով եք գնում, ինքնաթիրով ոնց ինչ,
Չէ, մենք ծովում ենք ապրում, ծովի ապրում։ Չէ, չէ, մարի լուրջ, հա։ Շատ, շատ։ Ահավոր։ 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 Բայց դու որ վերադառնում ես տուն, քեզ տնեցիք ընդունում են։ Որտեվ աղջիկ, փախնում է ծով, ասենք քաղաքից դուրս, երկրից դուրս։ Քիչ դժվար, բայց ընդունում են։ Դժվարությամբ։ Հիմա բայն խելոքացիլա, շատ, շատ լավ աղջիկա։ Արմեն։ Նայ դանակ, սպանություն, չի ինչու դաժան բաներ էր։ Փոքր ժամանակ, նու ոչ այդքան փոքր։ Կա երեխաներ, որ ովքեր դաժան էին, այսինքն բզում էին, չգիտեմ, ձեռից առնում էին եւ այլն եւ այլն։ Դու այդպեսին էր, թե մարի էր։ Հակառակ կողմն է, ինձ էին բզում, ինձ էին։ Հա։ Իսկ հիմա մեծացար, հիմա դու ես բզում արդեն։ Չէ, ես սիրում եմ փոփոխական չեմ։ Էլի սիրում ես, որ քեզ բզեն։ Ինձ բզում են։ Բայց բզեն ձեռով, թե դանակով։ Կապչունի։ Կապչունի, փաստորեն, հա։ Աստված ոչանի, ուրեն ծափարությունները։ Եթե նրանք ձեր նախընտրած զույգն են, ուրեմն քվեարկեք նրանց օգտին, նրանց հերթական համարն է 08։ Ճանապարհում ենք Մարի եւ Արմեն։ Որտեղ Սատանա, այնտեղ հրեշտակ։ Բայց ի՞նչ գործ ունի այստեղ սերը։ Հիմա կիմանանք։ Եվ այսպես Աղավնի եւ Կարեն, հիփ հոփ դիմավորեք։ Փոքր ժամանակ շատ աշխուժ ճկուն ու ինչ որ միտեղ նաև չարաճճի երեխա եմ եղել։ Ինչ որ մինչև օրս ինձ թվում է պահպանվել, լավ չի փոխվել ոչ մի բան։ Առաջի կատարում ես եղել է 8 տարեկանում, առաջին անգամ պարել եմ ջայվ ու որի արդյունքում գրավել ենք առաջի տեղը ու հենց այդտեղից է եկել իմ ոգևորվածությունը դեպի պարը ու մինչև օրս զբաղվում եմ պարերով։ Փոքր ժամանակ հետաքրքրասեր էի մի քիչ, ճիշտ էի շատ։ Ասենք տան ինչքան են սովետական վազաները կային, որ թանկ-թանկ sense բերում դնում են տնեցիները։ Սա ես էի ջարդում, ախպերս միշտ ինչ-որ հավաքում էր, ես ընդհակառակը ջարդում էի, երևի ասում էի հասկանայի մեջ ինչ կա կամ ինչ, մի օր տենց դրա վերջն եկավ։ Ին բացավի հայլիներից որոնք իշեն տներում լինում էր, ասես որ փակվում են, բացվում են ինչ որ սատանած։ Բայց գետակցությամբ գլուխս տվեցի տենց ջարդվեց, ու տենց վառունը տեսա, այդ դրանից հետո էլ տենց վազաների հետ գործում էի արդեն շփաներների վրա, այնս քրիշները որ դրած են լինում, մրգեր բան, մամաները բաց, մաման միշտ չի կարացում, մի բան պայ, միշտ գտել են բացները, միչե բայ գտնում են։ Առաջի կատարումը կարելի ասել, որը եղել է լուրջ իմ համար, որ կարելի առաջի կատարում համարել բարեկամության ստուդիայի ավարտական քննություններ, որում մենք համարյա ելույթ չենք ունենում քննության այդ տարիների ընթացքում սովորելու ավարտական քննության ժամանակ ես ու եղբայրս Արագոնյան խոտա, հենց պարկա, խոտայի մեջ սոլո հատված բարեցինք ու այդ իմ ծնողների համար իմ համար ամենակարևոր պահն էր էլ այդ պահին, այդ դրանից սկսվեց ամեն ինչ։ Կարենը եւ Աղավնին այս անգամ աշխատում են Հովանես Հովանեսյանի հետ։ Նրանք պարելու են իհարկե հիփ-հոփ, եթե ես եմ, բայ եւ սիրո մասին է սյուժեն, որը որ չարի եւ բարու մի քիչ է լտես։ Իսկ դու մա Երևանը ովովա։ Ես հեշտապես ինքս ադարա։ Չէ, դի շապ։ Միասին փորձում ենք մենք անենք, որ չտարբերվենք, թեկուզ կարող աղավը իր ոճում լավներ, քան ես, այս ոճում կարող է իմ մոտ դիշ լավ ստացի կամ իր մոտ, բայց փորձում ենք ոսկե միջինով ներկայանալ։ Այսպես։ Փուչիկ։ Յա։ Շտան բանան, չեմպիոնատ ենք եկել, ծանրամարտի չեմպիոնատ։ Stop. Break. Out of love and you
Աղավնի եւ Կարեն, բրավո! Աղավնի եւ Կարեն։ Ասեք, որ Աղավնին այս թևերով Աղավնուն նման է։ Բրավո։ Եվ Գագիկ, խնդրեմ, լսում ենք ձեզ։ Կյանքումս երբեք սիրահարված սատարա չէի տեսել, բայց դա շատ հետաքրքիր է։ Հովիկ ջան, ապրես համարը շատ գեղեցիկ է, շատ հետաքրքիր է։ Հովիկ! Հիփ-հոփ! Ինչ շատ դուր եկավ, որ ամբողջ համերգը սկսեց շատ ուրախ համարով, եւ նման ուրախ համարով ավարտվեց։ Պիտի ասեմ, մանա գեղեցկություն ինչ էր անում, սատանային անգամ սիրահարել տարի եւ մինչեւ անգամ թևեր են ունենում, խառել են իր։ Աղավնին շատ շատ գեղեցիկ էր, շատ սիրուն բարեցիր, հիփ-հոփի բոլոր կանոնները պարած։ Կարին, իմասին չեմ ուզում, շատ արտիստիկ, շատ արտահայտիչ, միևնույն ժամանակ շատ պլաստիկ եւ բոլոր շարժումները ունեն իրեն սկիզբն ու ավարտը։ Բան թերացում, բայց ռուսերեն լավը խալտուրա չկար արածի մեջ։ Դա շատ կարևոր է։ Շատ համաչափ բարեցիք, շատ սիրուն բարեցիք։ Ես ձեզ շնորհավորում եմ։ Քեզելովի ջան, բրավո։ Այո։ Հովիկ, բրավո։ Արտյոմ, խնդրեմ։ Իսկականից շատ գեղեցիկ վերջ ստացվեց մեր համերգին, շատ արտիստիկ զույգ եք, շատ հմայիչ զույգ եք եւ ասում եմ, կարեմ նշեմ, որ դու վերց ինձ թվում էր Հովիկն ա պարում ընդեղ, այդտենց տպավորություն էր, շատ լավ էր վերցրել, դա ասեր է, Հով ապրես, շատ կայֆ էր, լուրջ, շնորհավորում եմ, ապրենք, չենք էրա։ Շնորհակալություն, Ժակլին Սարխոսյան, հե-հե։ Կարեն ջան, իրոք մոռացել եմ, որ դու բալետի դերասան ես, որովհետև թե քո պլաստիկան, թե քո միմիկան, չգիտեմ, շատ լավ էր, ապրես, շնորհավորում եմ։ Ես գիտեմ ինչքան դժվար է բալետի դերասանին հիփ-հոփ արելը, փորձել եմ, շատ դժվար է, դրա համար հասկանում եմ քեզ, բայց շնորհավորում եմ։ Աղավնի, քեզ էլ եմ շնորհավորում, որովհետև լատինայից փոխվել հիփ-հոփ ու իրոք այդ կտրուկ վարժությունները անելը ու սինխրոն անելը, դա բարդ է։ Ձեզ շնորհավորում եմ եւ ուզում եմ ասեմ, որ սերը հաղթում է։ Եվ արդյունքի խնդրեմ։ Կարեն ջան, շատ բարի չար էիր։ Շատ լավ, բարի չար էիր, հետաքրքիր է։ Հովիկը շատ լավ կարողացավ գտնել այն, ինչ նախագիծը պահանջում է։ Իրոք զարմացած եմ, երեկոյի ամենալավ կատարումն էր ինձ համար։ Ահա, ահա։ Պահո։ Այո, քանի որ ձեր մարմինը կրթված է, դուք ունիվերսալ կարող եք ինձ համար, ցանկացած ոչ դուք կարող եք հաղթարել։ Ես հիացած եմ եւ շատ շնորհակալ բեմադրողից, որ կարողանում են նման արդյունք տալ։ Շնորհավորում եմ բոլորիդ հիանալի կատարման համար։ Շնորհակալություն, Արթուի։ Կարեն, տեսանյութից կրկին բոլորս իմացանք, որ փոքր ժամանակ վազաներ էի ջարդում։ Բայց դու հասկանում ես, որ մամաները, այ մենք հիմա մեծերին նայում են Չեխոսլովակիայից, Յուգոսլավիայից, Վենգրիայից եւ տարբեր տեղերից, կյանքի գնով ապրանքներ էին բերում, վազաներ, լուստրաներ, ու դե ջարդում էր։ Դու հասկանում ես ինչ երա։ Ես հասկանում չարը խափանել, բայց քանի վազաներ, չարաներ, ինչքան չար բաներ կար, որ դե խափանել։ Չար վազաներ եմ, չար։ Չար վազաներ։ Իսկ ո՞նց էր ջարդում, ակի մամա, դղ կու վեր, չա, տենց։ Գնում կսվում էի դեմ սկզբից։ Կսում էի դեմ քդ հետո։ Կոտոշներս դզում էի, հետո սենց գալիս էի սենց։ Նա դուք եանում։ Ահա։ Արդեն մաման վերցնում ու ջարդում էր, ասես դու ջարդում։ Մաման վերցնում ջարդում։ Այսքան մաման էր ջարդում։ Մեկ-մեկ ջարդում էր էլի։ Լավելի չար ջջի բաներ էս արել, դեռ քիչ, որտեվ իսա քո խառնվածքի մարդը փոքր ժամանակ ավելի վատ բաներ արել։ Վազա ջարդելով դու մեզ մի խափ, ինչ ավելի վատ բաներ էս արել։ Ես որ ցո հեսի, չեմ օգտես։ Այս տատիկին ինչ որ վնասներ տա։ Տատիկին։ Ահա, օգնում եմ էլի։ Հասա։ Տատիկի, այ տատիկա վրա։ Ամենաշատը եւ տատինն է, տենց բանական տես եղել, որովհետեւ մաման միշտ ինչ որտեղ գործ է եղել եւ ասենք աչքի շատ ծա եղել, տատին ամեն ինչ նկատում էր, տենց։ Ասեք, այդ ո՞նն է, ասեք, տատը բանը։ Ամեն ինչ տատին էր։ Բալես ջարդե։ Իսկ տատին վնասներ պատճառել ես, ասենք կնոպկեք տակը դնեիր, չգիտեմ, պատարակ աչքը բան։ Չէ, տատին ոքնեց, որտեղ պատոնը ջարդեմ։ Տատին ոքնեց։
Այդ ինչ եմ շատ ջան ասում, որտեվ բոլորդ գիտեք, աղամնի շատ ասիրում ջան խոսքը, այսքն սիրում ես եվ դու ասես այդ ջանը, եվ կեզ ասեն, հա? Իհարկի։ Ջան։ Հա ջան։ Աղավնի էլի տեսանյութից հասկացանք, որ ուզում ես մեկնես, ու տեսնես Իսպանիան և Ֆրանսիան, ճիշտ է։ Ես համոզված եմ, որ դու մի օր կգնաս, այդ երկրները, բայց կուզենամ, որ գնաս որևիցե պարային փառատոնի, հա, մրցույթի, և անպայման բնականաբար ներկայացնես Հայաստանը, և անպայման հաղթես։ Մերսի շատ, ես էլ։ Ծափարենք այս զույգին, և ինչ, հիփ-հոփային շարժումներով կարող եք վերցնել հեռախոսը, Եվ կվիարկել, այս զույքի օգտին դրանց հերթական համարն է, 0-9 ճանապարում ենք, Աղավնի և Կարեն։ Կրկին հիշեցնեմ կվիարկության կարգը։ Հայաստանի Հանրապետությունից կվիարկելու համար քաղաքային թվայնացված ցանցի և բիլայնի բաժանորդների համար գործում է 0-9-2000 հեռախոսահամարը։ Վիվասել MTS-ի։ Բիլայնի և օրանժի բաժանորդները կարող են հաղորդագրություն ուղարկել 10-05 կարճ համարին, նշելով իրենց նախընտրած մասնակցի համարը։ Իհարկե կարելի է քվեարկել աշխարհի տարբեր երկրներից, առավել մանրամասն Շանթի պաշտոնական կայք էջում։ Պարիր, թե կարող ես նախագիծն է։ Հեո, Շանթի եթերում։ Ինը զույգ, ինը ինքնատիպ և միմյանց չզիջող ելույթներ։ Խորհուրդ եմ տալիս եւս մեկ անգամ վերհիշել այսօրվա բոլոր կատարումները։ Գնացինք։ Cannot wait, I'm yours. Remember those walls I built? Maybe they turned down, and they didn't even put up a fight. They didn't even make a sound. I found a way to let you in, but I never really երազանք ու
ծանրի եւ այդ երազանքի ուղին հարթելու եք դուք։ Մտածեք այդ մասին։ Իսկ մենք կանդիպենք քրեական արժունքների ամփոփման ժամանակ իրակի ժամը 20-ին դեյարկե Շանտի եթերում։ Այսօր այսքանը։ Bye.